Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, հրատապ լայվ եմ ես մտել, որովհետև քիչ առաջ, րոպեներ առաջ, խուզարկությունից հետո ձերբակալվեց իր բնակարանից Ասկերանի քաղաքապետ, Ասկերանի շրջանի ղեկավար Հայկ Շամիլյանը, ինչ որ մեղմ ասած անհասկանալի գործով, դուք ինչ հրավունք ունեիք ինչ որ որոշում կայացնել եւ այլն եւ այլն, ակնհայտորեն քաղաքական պատճառներով, հիշեցնեմ, որ երեք որտեղ ընդունված է արդեն Բաղրատ Սրբազանի հետ, որ շփվում է միանգամից, կամ մի խոսքով աշխատանքից են հեռացնում, ինչպես եղավ հայտնի բժշկի հետ, ես պայն կներեք, բարկացած եմ, ազգանունը չեմ հիշում, կամ այլ ռեպրեսիաներ են, միանգամից ռեպրեսիաներ, չգիտեմ ինչ քրական վարույթով, եկան տանը, խուզարկություն արեցին, տարան։ Երբ ես տուն գնացի, տարիքով երևի 80-ից տատիկ պապիկ էի սպասում, որովհետև ներս չէին թողնում, սպասեցին մի քանի րոպե, ներս թողեցին, լավ է, այդ զարգացման առողների մեջ մարդիկ կային, ու փորձում են բացատրել, ինչ որ բան բացատրել, ասեցի, ժողովուրդ ջան, հայրիկ ջան, մայրիկ ջան, ցեղասպանություն տեսած մարդիկ, ինչ որ չգիտեմ ինչ ֆինանսական հարցեր էլ կա, մարդիկ կորցրել են ամեն ինչ, այդ ինչ ֆինանսական հարց պետքա լինի, ես ուրեմն հատուկ գնացել էի աչքերի մեջ նայելու այդ քննիչների, որ այդ պատվերի տակ մտնում են, ես հատուկ գնացել էի դրա համար, ես հատուկ գնացել եմ նայեցի այդ մարդկանց աչքերի մեջ, ու գնալու եմ դատարան, մի քիչ կհանգստանամ իհարկե, գնալու եմ դատարան եւ նորից եմ նայելու, երբ որ իմ, ես հիշում եմ, փոքր էի, բայց ցեղասպանության մասին էի խոսում, ասում եմ, բա հայերը ինչ էին անում այդ ժամանակ, պապիկիս եղբայրը, Վրեժ պապիկը, հիշում եմ այդ խոսակցությունը, շատ փոքր էի, ցեղասպանություն բառը չգիտեի իհարկե, աղբյուր Սերոպի մասին էր պատմում, աղբյուր Սերոպին եմ հիշում, ասում էի, հայերը բա ինչ էին անում, ժպտում էր, ասում էր, տարբեր էին հայերը, այ հիմա մենք տեսնում ենք ցեղասպանություն տեսած մարդկանց նկատմամբ վերաբերվում, քաղաքական էլ այդ մի կողմ եմ թողնում, ցեղասպանություն տեսած իրենց եղբայրներին, 80 տարեկան տատիկ պապիկ աչքերը լցրած, էս մարդիկ ես են, կան էսպիսի մարդիկ, եւ պետքա իմանան մարդիկ, թե ովքեր են իրենց կողի, ովքեր են իրենց հարևանը, որ առավոտը տեսնեն բարև են թե չբարև են, ովքեր են այս պատվերի տակ մտնում, դատարան են տանում 24 ժամվա ռեժիմով, ես չգիտեմ ժամը քանիսին մուտք կլինի, ես անպայման գնալու եմ, ներգրավեմ, իմ գործընկերն էլ է ներգրաված, փաստաբան եւս, Հակոբ Ճարոյանը, ազգականի կողմից, ամեն դեպքում ես լինելու եմ, ասել եմ, որ լինելու եմ, եվ տեսնեք, թե դատարանը ինչ որոշում է կայացնում, այսքանը, ես լրացուցիչ հրապարակեմ դատարանի տեղն էլ, որպեսզի մարդիկ հասկանան իրենց վարքագիծը, գալիս են, չեն գալիս, այսքանը, շնորհակալություն։